Համասկայնի Բարսեղգանաչյան երաժշտական քոլեջի շրջանավարտ դասադու Շողիկ Թորոսյանի դասական երաժշտական երեգոյին համասկայնի Լիբանանի շրջանային վարչության անունով ողջույնի խոսք ադասանեց Հավեր Շխրդմյան։ Աբա Տաշնագահարուի Հասմիկ Կասպարյանի ընկերակցությամբ Շողիկ Թորոսյան ներգա երաժշտացեր հանրության մատուցեց երեք մասերե պահկացած իր ձրագիրը, որ կընդգրկեր միջազգային ու հայկական դասական երաժշտութենեն ծանոթ գործեր։ Ձրագրի մեջ հատուկ բաժնով ներգայացված էին հայերեն Թեոդար Շարագաններ, Գոմիդասի Գանաչյանի, Բերբերյանի, Հեկիմյանի գործերեն, ինչպես նաև Դիքրանյանի և Բելինի ստեղծագործած օպերաներեն արիաներ։ Յուրաքանչյուր մասի ավարտին Տաշնագահարուի Հասմիկ Կասպարյանի աշակերտուհիներեն Արևիկ Սարգիս և Փալիկ Լադոյան ներգայացուցին Տաշնագի մենանվագներ։ Գադարողական բարբերությամբ նուրբ, բայց միաժամանակ հնչեղց այն ողջդված երգչուհին արժանացավ ժողովրդի բարձր քնահանդանքին, որում փուրն ծափահարություններ ունեն տարածելով համերգի ավարտին երգչուհին մատուցեց հավելյալ երգը։ Համասկայնի Լիբանանի շրջանային վարչության գազմագերբած այս երեգոն մեծակույն ապացույցն է, որ շնորհիվ համասկայնի կեղարվեստի դպրոցներուն համասկայն արվեստի գրթություն կճամփե սփյուռքահայ սերունդներուն, որոնց մոտ կզարգանա արվեստի ճաշակը, և ահավասիգ այս սերունդներն են, որ կբահբանեն ու կդարածեն հայ մշակույթը իրականացնելով համասկայնի առաքելությունը։